Մեր հաջորդ տեսանյութն անդրադարձ է հանրապետության այն եզակի ընտանիքներից մեկին, որի երեք զավակները ներկայումս ծառայում են զինված ուժերում։ Եվ ահա օրերս տեղի ունեցել այդ ընտանիքի կրտսեր զավակի երթման հանդիսավոր արարողությունը։ Ներկայացնում է Նարեկ Սարգսյանը։ 1990-ական թվականներին, երբ Ադրբեջանն անհավասար պատերազմ սկսեց Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության դեմ, հայ ժողովուրդը միասնական ոտքի կանգնեց։ Այդ տարիներին ստեղծվեցին բազմաթիվ կամավորական ջոկատներ և հարյուրավոր կամավորականներ մեկնեցին ռազմաճակատ պաշտպանելու արցախահայության իր բնորանում ապրելու իրավունքը։ Այդ կամավորականներից էր նաև Արթուր Եղիազարյանը, ով դեռևս դպրոցական տարիներից միացել էր արցախյան շարժմանը։ 1990 թվականին, երբ նոր էր լրացել 16-ամյակը, Արթուրն անդամագրվում է աֆղանական պատերազմի վետերաններից կազմված և ազգային լեգիոն ջոկատինկից գործող Սողոմոն Թեհլերյան ջոկատին։ Նույն թվականին էլ նա մեկնում է Հանրապետության հեռավոր սահման և մասնակցում Մեղրու շրջանի Նռնաձոր գյուղի ազատագրմանը։ Արթուրը զուգահեռ սովորում էր Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետում, խորամուխ լինում հայոց պատմության հերոսական էջերին։ 1992 թվականին Շուշիի ազատագրումից անմիջապես հետո ընկերոջ հետ որոշում է կրթօջախ հիմնել երբեմնի հայոց պատմամշակութային քաղաքում։ Բարժարան ստեղծելու աշխատանքները դեռ նոր էին սկսել, երբ լուր են ստանում, որ ադրբեջանցիներն Արցախի վրա նոր ու հզոր հարձակում են ձեռնարկել։ Ընկնում է Շահումյանի շրջանը, որից հետո սկսվում է Մարտակերտի շրջանի անկումը։ Բարժարան ստեղծելու աշխատանքները դադարեցվում են։ Արթուրն անդամագրվելով Շուշիի առանձնակի գումարտակին հերոսական մարտեր է մղում Արցախում։ Կարճ ժամանակ անց հայկական ուժերի կողմից կասեցվում է թշնամու առաջխաղացումը, որից հետո էլ սկսվում և հաջողությամբ ավարտվում է ազերիների կողմից բռնազատված բնակավայրերի ազատագրումը։ Պատերազմի ընթացքում Արթուրը Շուշիում հաստատվելու որոշում է կայացնում և վերսկսում Արամ Մանուկյան վարժարանի հիմնադրման աշխատանքները։ Կարճ ժամանակ անց Շուշիում արդեն գործում էր վարժարանը։ Պատերազմի ամենաթեժ տարիներին Արթուրը Շուշիում սիրահարվում է արցախցի մի աղջկա և ծանոթությունից ամիսներ անց 1992 թվականին նրանք ամուսնանում են։ Շուշիում են ծնվում նրանց երեք որդիները, ընդ որում Արամը և Արան ազատագրված Շուշիում ծնված առաջին երկու որյակներն են։ Մեկ տարի անց էլ, երբ Արթուրը դեռ չէր բոլորել 21 տարեկանը, իսկ Նոնան ընդամենը 18 տարեկան էր, ծնվում է նրանց երրորդ զավակը, Արգամը։ Եվ ահա այսօր Արգամը երթվում է ազնվիրաբար ծառայել հայոց բանակում։ Երեք եղբայրներն էլ ներկայումս ծառայում են տարիներ առաջ իրենց հոր և այլ քաջարի տղաների կողմից ազատագրված Արցախում։ Այսօր ես շատ հպարտ եմ, որ իմ տղաները հենց Արցախում են ծառայում։ Մանկուց է ցանկությունը միշտ իրենց մանկական տանից եղել է, միշտ իրենց դա եմ ասել, որ դուք պետք է ծառայեք Արցախում։ Եվ երկար ժամանակը երեքն էլ այսօր ծառայում են Արցախում, և դա մեր համար հպարտալիք է։ Պատերազմից անմասն չմնաց նաև ընտանիքի պապիկը, Վլադիմիրը։ Լինելով մասնագիտության բժիշկ, պատերազմի ամենաթեժ տարիներին նա Ստեփանակերտի հիվանդանոցում կյանք է վերադարձրել բազմաթիվ կամավորականների։ Տասնյակ հարյուրավոր հիվանդներ վերականգնել ու հետ են կուղարկել պատերազմի դաշտ, իսկ հետպատերազմյան ժամանակ իրենց ծառայությունը շարունակելու համար։ Ցանկանում եմ, որ մեր երկիրը միշտ խաղաղ լինի։ Այն, ինչ մենք որ տեսել ենք պատերազմի տարիներին, երբեք մեր երեխաները դրա միջև չանցնեն, բայց երբևիցե, եթե ինչ-որ մի բան լինի, թող մեր տղաները բոլորը քաջ զինվորի պես կանգնած լինեն մեր սահմանում։ Եվ ահա Եղիազարյան ընտանիքի մեծահասակները, որ անձնվիրաբար պայքարել են հանուն հայրենի երկրի խաղաղության, այսօր էլ խորին հպարտությամբ կրում են հայրենիքին նորօրյա պաշտպանի ծնողը լինելու բերկրանքը։